Was ist das? Ich erkläre euch Encapsulation im Massing. Und im Encapsulation da Object-Oriented Programming geht, alle wir Konzepte nicht mehr. Bald mich hab da, ich erkläre euch Automechaner im Massing. Und wenn ihr mein Kaffee warum ich Automechaner, mein Start sein Reking, tja, ihr wollt ein Kierquad Wotnack, ha, ihr Quad Pedal, ha, als ein Arkella, go Gaza. Ihr von mein Gaza sagt man mein. Մենք չենք խորանում, թե մի ոպե շարժիչը ինչպես է աշխատում, ամեն դետալը շարժիչի, մեզ ընդհանրապես պետք է պեդալը, այդ ոտնակը, որպեսզի մենք իրենց սեղմենք և մեքենան շարժվի։ Մնացած դետալները, թե ոնց է սա ամեն ինչը աշխատում, ինչ է կատարվում տակից, այդ պահին իրականում համ կարևոր չեն, համ չեն է երևում, այդ ամեն ինչը փագած է մեզ համար, չէ, ինքը հատուկ սենց փագած է, ու մենակ մենք տեսնում ենք ռեկը և պեդալը։ Հիմա, այդ պեդալը փաստորեն ինչ է, ինքը միջնորդ է մեր և մի շատ բաց, շատ կոմպլեքս համակարգի, հա, մենք երբ որ վարում ենք, մենք չենք խորանում ու գնում կպնում, չգիտեմ, մատորին ու սկսում իրա հետ բզբզալ, չէ, մենք ընդհանրապես սեղմում ենք այս պեդալը և շարժվում է մեքենան։ Այսինքն այդ պեդալը, էլի եմ ասում, միջնորդ է մեր և մի շատ բարդ համակարգի, այդ պարագայում մենք վարորդն ենք և դա միջնորդն է։ Միջնորդ ծրագավորման ոլորդում կոչվում է interface, okay, interface, այսինքն այդտեղ մենք վարորդային interface-ը պեդալը մեզ համար, որպեսի մենք շպվենք ներքին մեքենայի համակարգի հետ։ Երբ որ մենք խոսում ենք ծրագիրների մասին, կա օգտագործողը, չէ, այնով որ օրինակ կոմպյուտերի առաջ նստած է և աշխատում է մեր ծրագրի հետ, դա անգլերեն user, հա, օգտագործող։ User-ի հետ էլ կա interface, այսինքն օգտագործողը, երբ որ շփվում է մեր ծրագրերի հետ, ինքը չի կոդ ինչ-որ գրում, ինչ-որ ֆունկցիաներ կանչում, ինքը տեսնում է կոճակներ, տեսնում է պատոհաններ, չէ, ինչ-որ մուկով խաղում է, հետո ինչ-որ կլիկ անում, հետո մի քանի բան տպում է, ճիշտ է։ Այդ պատողանները, կոճակները, այդ պատկերը, որ մենք տեսնում ենք էկրանի վրա, դա միջնորդ է մեր և տակի կոդի մեջտեղը, նույն ձևի ոնց որ ոտնակը, պեդալը միջնորդ է մեր և օրինակ շարժիչի մեջտեղը, այսինքն interface-ը, user interface-ը հնարավորություն տալիս user-ին, օգտագործողին շփվել ծրագրի հետ առանց կոդ գրելու, ուղղակի կոճակը սեղմելով, մուկը շարժելով և այլ։ Հիմա նույնպես ինչպես որ կա user interface, այն ով շփվում է համակարգի հետ, նաև կա programming interface, հիմնականում կոչվում է application programming interface, programming նշանակում է ծրագավորում, programming interface-ը ինչ է, դա ասեմ, ուրեմն երբ որ որևէ ծրագավորող ստեղծում է ինչ-որ մի համակարգ, ինչ-որ մի կոդ, և ուզում է, որ ուրիշ ծրագավորողը այդ կոդը օգտագործի, ինքը սենց չի սենց տալիս միած սենց մեծ գիգանտ ու ասում է, դե տես ինչ ես անում, նո, ինքը այդ կոդը, այդ բարդ, այդ կոմպլեքս, այդ լոգիկան, որ ինքը գիշերներով, ցերեկով սենց տանջվել է, գրել է, ստեղծել է, ուրեմն ստեղծում է իր շուրջը մի հատ ինտերֆեյս, մի հատ միջնորդ, որը պարզ պատոհան է ստեղծում, միջնորդ է ստեղծում մեր, այսինքն մնացած ծրագրավորողների ու իր ստեղծված կոդի մեջտեղը, նույն ձևի ոնց որ պեդալը ստեղծում է մի պարզ շփում ձեր ու ներքին այդ բարդ այդ համակարգի, որտեղ ենք մենք այդպիսի բան տեսել։ Օրինակ, եկեք նայենք այս կոդը, հա, սա սովորական ուղղակի ստեղ canvas եմ ստեղծել, ստեղ ուրեմն ստեղծում ստանում եմ հղումը DOM-ից դեպի այդ canvas element-ը, և ստեղ canvas-ից ասում եմ տուր ինձ context object-ը, որի կցած են, եթե հիշում եք, լիքը տարբեր ֆունկցիաներ, որը հնարավորություն են մեզ տալիս նկարել canvas-ի վրա, fill rect, draw image և այլ։ Հիմա դետալները, թե ինչ է կատարվում context-ի մեջ, ոնց է ինքը նկարում նկարը canvas-ի վրա, ինչ փոփոխականներ է օգտագործում, ինչ ուրիշ արժեքներ ունի, ինչ լոգիկա ունի, ոնց է այդ ամենը անում, մեզ չի հետաքրքրում, երբ որ մենք օգտագործում ենք կոնտեքստը, նույն ձևի ոնց որ մեզ չի հետաքրքրում մեքենայի համակարգը ներքին ինչպես է աշխատում, երբ որ մենք ընդամենը գազն ենք սեղմում։ Այսինքն, երբ որ մենք հիմա այս կոնտեքստին անում ենք, ասենք context.fillRect, և տալիս ենք ինչ-որ մի քանի պարամետրներ, հա,
Մենք չենք խորանում այդ մի րոպե ինքը տակից ինչ է կատարվում, ես ինչ է անում, չէ, այդ ամեն ինչը մի տեսակ սենց փաթեթավորված ու պահված է մեզնից։ Մեզ ընդհանրապես տրվում է որոշ ֆունկցիաներ, հա, այսինքն մեզ տրվում է application programming interface, միջնորդ ֆունկցիաներ, որի միջոցով մենք շփվում ենք կոնտեքստի հետ, որպեսզի ինքը տակից նկարի canvas-ի վրա։ Okay. Այսինքն encapsulation-ի միտքը ինչու՞ է, որ ինքը, երբ որ մենք ստեղծում ենք object-ներ, որոնք ունեն ֆունկցիաներ եւ ինչ որ արժեքներ, չէ՞, փաթեթավորված հիմնականում այդ object-ի մեջ, ներքին ինֆորմացիան լավ կլինի, որ մեզնից պահպանվի։ Ինչու ենք պահպանում, ինչի ցույց չպետք է տանք ներքին ինֆորմացիան։ Դելի եկեք վերադառնանք այդ մեքենայի օրինակին, հա։ Պատկերացրեք, մենք հիմա այս պահին, երբ որ մեքենա ենք վարում, մենք ասենք ռեկը, pedal-ները, ասենք ռադիոմազիա, ինչ որ տես բաներ, չէ՞։ Օրինակ։ Պատկերացրեք, մենք այդքանը չունենայինք, այլ ունենայինք շատ ավելին։ Ներքին մեքենայի էլեկտրոնիկան, սենց մեր դիմացը, սենց ամեն ինչը երևար, փակված չլիներ։ Լարեր դուրս գային, սենց անցնեին, բան, ամեն, չգիտեմ, շնուրը, բանը, սենց մեր դիմացը լիներ, երբ որ մենք վարում ենք մեքենան։ Դա կբերեր երկու պոտենցիալ խնդիրներ։ Առաջինը, երբ որ մենք ստանում ենք այդքան շատ ինֆորմացիա, երբ որ այդքան շատ կոճակ կա, այդքան շատ տարբերակներ կան, շնուր կա, բան կա, մենք շատ հեշտ կարող ենք շփոթվենք եւ խճճվենք։ Մենք որպես օգտագործող ուզում ենք կենտրոնանանք, մի րոպե, հոպ, տուր ինձ ղեկ, տուր ինձ pedal, տուր ինձ մի քանի ուրիշ բան, որպես ես իմ գործը անեմ։ Այն մնացածը ինչ որ ինձ պետք չի վարելու համար։ Ինչի ես ինձ ցույց տալիս, այդ ավելոտ ինֆորմացիա է, որը ես պետք է հիմա փորձեմ հասկանալ, ասեմ, մի րոպե, ես չի կարելի ձերտալ, բայց ես պետք է ձերտալ, ես հասկանում եք, չէ՞։ Ավելոտ ինֆորմացիա user-ին պետք չի տալ, որտեվ շատ է լինում։ Ինքը խճճվում է։ Դա մի տարբերակ։ Երկրորդ պատճառը։ Պատկերացրեք, ես վարելու ժամանակ, թե ինչ որ ասենց արագ-արագ քշում եմ, հանկարծակի մատով ինչ որ մի շնուր, հա, ասենց փոկում եմ։ Ուպս։ Ինչ է ստացվում, որ ես հիմա ինչ որ մի բանով ջարդեցի կամ խանգարեցի ներքին համակարգը։ Կարող է այդ շնուրը ինչ որ կարևոր սիգնալներ ուղարկում ինչ որ մի տեղից ուրիշ տեղ, որը կարևոր է մեքենայի շարժվելու համար, ու դրա պատճառով մեքենան կարող է այլևս ճիշտ չաշխատի, չէ՞։ Նույնը հիմա եկեք այդ երկու լոգիկան բերենք ծրագրավորման մեջ։ Առաջինը, պետքի, երբ որ մենք որևէ object ենք ստեղծում, որ ինքը ունենա լիքը տարբեր ֆունկցիաներ, լիքը տարբեր ինֆորմացիա, որովհետև այդ ժամանակ օգտագործողը ծրագրավորողն էլ է, չէ՞, ֆրինսիպի օգտագործող։ Մենք էլ ենք մարդ։ Մենք էլ ենք, երբ որ ինչ-որ object ենք տեսնում, երբ որ ունի, չգիտեմ, 90,000 հատ ֆունկցիա ու չգիտեմ, բա մենք խճճում ենք, ասում ենք, հոբ, հիմա որը կանչեմ, ինձ ընդհանրապես պետք է մի հատ rect նկարել, հա, մի հատ քառակուսի օրինակ նկարել էկրանի վրա։ Ինչի՞ եք ինձ տալիս 300 հատ ֆունկցիա ու լիքը ինչ որ փոփոխականներ։ Ինձ դուր մի քանի հատ ֆունկցիա, բացատրի ոնց են աշխատում, ես բռնեմ օգտագործեմ canvas-ը կամ context-ը։ Միտքը դրանում է։ Մեկ, երկրորդը, եթե ներքին ինֆորմացիան ես կարող եմ տեսնեմ, ես միգուցե հանկարծակի փոխեմ նենց, ոնց որ պետք չէր։ Եվ տակի լոգիկան այդ object-ը ես կարող եմ հանկարծակի անպայման չի ուզենալով, բայց հանկարծակի կարող եմ ցխեմ։ Օրինակ, ինչ որ փոփոխականը, որը պետք էր որ լիներ թիվ, հանկարծակի դարձնեմ ինչ որ տեքստ։ Օրինակ, կամ այն թիվը, որ պետք է լիներ, չգիտեմ, պլյուս, հանկարծակի դարձնեմ մինուս։ Հազարումի ինչ որ բան կարող եմ անեմ, հա, որը տակին լոգիկան, object-ի կարող է սպանի։ Okay? Դրա համար այդ երկու պատճառով object-oriented programming-ի encapsulation concept-ը ասում է հետևյալը, որ երբ որ մենք ստեղծում ենք object-ներ, լավ կլինի, որ ներքին ինֆորմացիան մենք պահենք, որպեսզի առաջինը օգտագործողը չխճճվի, եւ երկրորդը հանկարծ դրսից ինչ որ բան չփոխեն ու ներքին լոգիկան չվնասվի։ Okay։ Հիմա եկեք ուրեմն կոդ մի քիչ ուսումնասիրենք, որ կոնկրետ հասկանանք, էլի ինչն է խոսքը։ Ուրեմն այս օինակի մեջ ես ստեղծում եմ մի հատ canvas HTML-ով, ստանում եմ հղումը, ստանում եմ կոնտեքստը, հիմնականում ուրեմն data-ի մեջ մենք կդնենք ինֆորմացիան մեր animation-ի կամ խաղի կամ նրա մասին, ինչ որ մենք ուզում ենք նկարենք էկրանի վրա։ Update-ը մի ֆունկցիա է, որը անընդհատ կկանչվի, որպեսզի թարմացնի այս data-ն, այդ ինֆորմացիան խաղի մասին կամ ցանկացած բանի մասին։
render այն ֆունկցիան է, որը կկանչվի որպեսի նկարի data-ն էկրանի վրա, այսինքն canvas-ի վրա, որը հետո կհայտնվի էկրանի վրա։ Սա էլ մեր animation loop-ն է, հա, որը անընդհատ պատտվում է եւ request animation frame-ը անում եւ հաջորդ անգամ, երբ որ browser-ը ուզում է ինչ-որ բան նկարի, սկզբից կանչում է մեր update-ը ու render-ը, հետո նոր գնում է ու գցում է pixel-ները էկրանի վրա։ Եվ տենց անընդհատ։ Okay, հիմա եկեք ստեղծենք մի հատ հերոս, ում մենք կարող ենք շարժենք աջ եւ ձախ։ Okay? Ինչպես դա կարող ենք անենք։ Դե բացի դե նախ եւ առաջ ձեզ ասեմ, որ ուրեմն ես ավելացրել եմ event handler-ներ DOM-ից, այսինքն ես DOM-ին ասել եմ DOM ջան, երբ որ ուրեմն կոճակ սեղմվի ներքև, key down, երբ որ լինի, կանչիր այս ֆունկցիան, եւ երբ որ այդ կոճակը թողնեն, կանչիր, այսինքն երբ որ թողնեն, կանչիր այս ֆունկցիան։ Okay, ընդհանրապես դա։ Եվ այս օրինակում ուրեմն երբ որ ուրեմն կոճակ սեղմվում է, մենք ստանում ենք մի հատ object, event object-ը, որին կցածալիքը տարբեր ինֆորմացիա, օրինակ որ կոճակն է սեղմվել։ Եվ ըստ կոճակի մենք որոշում ենք, եթե աջ կոճակն է սեղմվել, թե ձախ կոճակն է սեղմվել։ Okay, շատ պարզ։ Այդքան բան այս պահին։ Okay, հիմա եկեք ստեղծենք մեր հերոսին։ Ինչպես կարող ենք ստեղծենք մեր հերոսին։ Դե եկեք մի հատ պուպ sense բան անենք։ Ուրեմն ինչ արեցի նոր։ Ստեղծեցի մի հատ հերոս։ Հիմա եկեք սա մի քիչ մեծացնեմ, եթե կարող եմ։ Մի րոպե, որպեսզի ավելի հեշտ երևա, մի վարկյան, մի վարկյան, մի վարկյան։ Ահա։ Sense ավելի լավա, չէ՞ երևում։ Պուպ, okay։ Մանակ։ Ուրեմն ինչ եմ անում։ Դե ստեղծում եմ մի հատ image element, հա, դոմից, դոմով ստեղծում եմ image element եւ ավելացնում եմ մի հատ հղում դեպի մի հատ նկար, որը կլինի մեր հերոսը, հա, այդ նկարը ապագայում կնկարենք էկրանի վրա։ Ուրեմն data image ավելացնում եմ մի հատ հերոս բանալի, որը հղում է դեպի այդ մեր հերոս object-ին։ Մեր հերոս object-ը ինչ ունի իր մեջ։ Դե մենք պետք է հասկանանք որտեղ է նա նկարվելու, հա, x y-ը, ինչ չափի է նա լինելու, հա, լայնություն, բարձրություն։ Եվ կա նաև update եւ render ֆունկցիան։ Ուրեմն render ֆունկցիան իրան կնկարի, այսինքն այդ հերոս նկարը կնկարի իր x, y, լայնություն եւ բարձրության պարամետրներով։ Update-ը, որը կթարմացնի, անընդհատ իր x-ին կավելացնի իր x delta-յով։ Քանի որ x delta-ն այս պահին 0 է, ինքը անընդհատ կավելացնի 0, այսինքն ինքը տեղից չի շարժվի, բայց այն պահին, երբ որ մենք x delta-ն դարձնենք օրինակ ինչ որ մի թիվ, ինքը ըստ այդ թվի x-ը կփոխվի, հետո մենք render կանենք եւ այդպես մեր հերոսը կշարժվի կամ աջ կամ ձախ։ Okay։ Այդքանը հասկացանք։ Հիմա այս օրինակում, որտեղ որ մենք sense սփռված ունենք լիքը ինֆորմացիա, հա, երբ որ մենք հիմա ուզում ենք օգտագործենք հերոսին, ասենք թե debugger-ում մտանք, ուզում ենք հիմա նենց անենք, որ հերոսը աջ գնա։ Մենք ո՞նց անենք, որ հերոսը աջ գնա։ Մենք պետք է գնանք խորանանք իր լոգիկայի մեջ, ասենք մի ռոպե, update-ը կախված է x delta-ից, հետեւաբար ես պետք է x delta-ն փոխեմ, մի ռոպե, delta-ն նույնիսկ ի՞նչ է, ի՞նչ x delta, այս ի՞նչ մաթեմա։ Լավ, ասենք թե okay, ու տենց հիշենք ու հասկանանք, լավ, ուրեմն data.hero.x delta-ն պետք է դարձնենք ինչ որ թիվ, բայց ի՞նչ թիվ, 1, 20, 15, չգիտեմ, լավ, եկեք 1։ Լավ, եկեք մի հատ էլ ուրեմն data.hero.x Delta թող, իսկ եթե ձախ գնա, լավ դե թող -1 լինի, նու ենթադրում եմ, մի ոպե մաթեմիս ճիշտ էր, ու sense խառը sense մտածում ենք, հետո հասկանում ենք, որ մի ոպե, որպեսզի ինքը կանգնի, որն էր օգտագործում, հա, ինչ որ Delta կար, y-ն, չէ, x-ն էր, պատկերացնում եք, չէ, այս ամեն ինչը ես հիմա մտածում եմ, որպեսզի ես այս կոդը գրեմ, x delta-ն թող լինի 0, հիմա loop-ի ժամանակ, ուրեմն update-ի ժամանակ մենք անցնում ենք data.hero.update, եւ render-ի ժամանակ, ուրեմն նախ եւ առաջ ջնջում ենք եղած ինֆորմացիան canvas-ից եւ նկարում ենք մեր հերոսին, այսինքն data.hero.render։ Okay։ Այդքան բան։ Հիմա եթե սա աշխատացնենք, մի ոպե, run։ Ահա, ես էլ մեր հերոսն է, ստեղ, ու մենք կարող ենք աճ տանենք կամ ձախ տանենք։ Ահա, հեսա տեսնում եք, աճ է գնում, թողեցի, հիմա ձախ է գնում, թողեցի։ Okay։ Աշխատում է։ Բայց ինչպես տեսնում եք, իր ներքին ինֆորմացիան, այդ որ այդ փաստը, որ ինքը ինչ որ դելտա ունի, որը ինչ որ մաթեմա անում x-ի վրա, որը որոշում է ինքը որտեղ պետք է շարժվի եւ ինչպես, եւ այս բոլոր փոփոխականները sense սփռված են իր վրա, այսինքն ես ցանկացած տեղից կարող եմ ասեմ data.hero.
ասենք x-ը եւ x-ը ինչ որ տեքստ, օրինակ, որը բաժա, հետո մաթեմից հետո կտա n-ն եւ ոչ մի բան չի աշխատի։ Այսինքն ես շատ հեշտ կարող եմ իրեն վնասեմ։ Բացի դրանից, եթե ես փորձեմ ուսումնասիրել հերոսին կամ օրինակ debugger-ով նայեմ հերոսի object-ին, ինչ է կցած, ես կտեսնեմ այս ամեն ինչը, մի րոպե, գնանք, այս ամեն ինչը, հա, ինչ որ delta-ներ, ինչ որ x, ինչ որ yes-ի մի ինչ, ինչ որ y, բան, հա, երբ որ ընդհանրապես ինձ պետք է հասկանամ, մի րոպե, լավ, այս ամեն ինչը հասկացանք, բայց ո՞նց անեմ, որ ինքը աճ գնա կամ ձախ։ Ավելի պարզ վարիանտը, եթե մենք օգտագործենք encapsulation հետևյալն է, նայեք։ Ստեղծում ենք մի հատ function constructor, function hero։ Սա կստեղծի մեր հերոսին, okay։ Ինքը թող ընդունի նախնական արժեքներ x, y-ի, լայնություն, width եւ բարձրություն, height։ Այդքան։ Հիմա ինքը թող ներքինց ունենա x delta, որ թող լինի 0, ներքում թող լինի ունենա y delta, որը թող լինի 0։ Ինչպես տեսնում եք, ես այս this-ին չեմ կպցնում։ Ուղղակի ստեղծում եմ փոփոխականներ, որոնք որ քանի որ այս ֆունկցիայի մեջ են, դրսից իրանք անհասանելի են։ Closure-ի մասը հիշում եք։ Այսինքն, հիմա որպեսզի իրանք հետ շփվել, մեզ պետք են ֆունկցիաներ։ Դե եկեք նախ եւ առաջ ավելացնենք այս եղած ֆունկցիաները, update-ը։ This.update-ը թող լինի մի հատ function։ Եկեք ինչ, եկեք arrow function-ներով գրենք, ինչու՞ չէ։ Որը ինչ կանի, եղած x-ը կավելացնի x delta-ով։ Եվ եղած y-ը կավելացնի y delta-ով։ Այսինքն, քանի որ սա ստեղծում է closure, այս ֆունկցիան հերիք չի ունի այս լոգիկան, ինքը նաև կպահպանի հղումը դեպի այս x-ը, y-ը, x delta, y delta փոփոխականներին ու կշարունակի աշխատել։ Հեսա կտեսնեք։ Նաև եկեք ստեղծենք render-ը, render։ Հիմա, նայեք ստեղ, այս հերոս նկարը, որ ստեղ դուրսը գցած էր, ինչի է ստեղ դուրսը գցած, բա որ մինչ որ մեկը փոխի, բա որ ինչ որ խնդիր առաջանա, ու մեր պետք է այս հերոս նկարը բացի մեր հերոսից, որպեսի ինքն իրեն նկարի, եկեք սա վերցնենք, հանենք ստեղից, և գցենք մեր հերոսի մեջ, մեր հերոսի constructor-ի մեջ, այսինքն։ Հիմա մեր հերոսի function constructor-ը իր մեջ կստեղծի սովորական փոփոխական, ոչ թե this-ին ավելացնի, object-ին չի կպցնում։ Ուղղակի ստեղծում է փոփոխական hero image, որին կցնում է այդ նկարը։ Ունի x delta, y delta, եւ render-ը հիմա, քանի որ ունի կարող սա հասանելի է, չէ՞։ Եթե ես ստեղ անեմ context, մի րոպե, ես copy paste անեմ, որ շուտ ստացվի։ Մի րոպե։ Ահա։ Հիմա այս draw hero-ն այս ստեղ այս բլոկի մեջ չկա, չէ՞, ստեղծված։ Հետևաբար մենք ինչ ենք անում, բարձանում ենք մի հատ վերև, հեսա։ Այսինքն սա այս փոփոխականը հասանելի է այս ֆունկցիայից։ X-ն էլ է հասանելի, բայց ինքը this-ին կծած չի, այնց որ եկեք x-ը հանեք, x width եւ height։ Այդքան բան։ Այսինքն render գիտի ինչպես նկարել մեր հերոսին, նկարը մեջն է, այդ ամեն ինչը իր հետ փաթաթավորված է, քանի որ ինքը closure-ա։ Update-ը գիտի ինչպես իրեն թարմացնի։ Okay, հիմա այսինքն այս ամեն ինչի տեղը եկեք ընդհանրապես անենք new hero։ Եվ պաստանք նախնական իր տեղը, որտեղ է սկսում, ա թող ասենք 20-20-ից սկսի եւ չափը լինի 40-40։ Հիմա եկեք ստեղ։ Ուրեմն հիմա, քանի որ մեր x delta-ն i levels կծած չի մեր հերոսին, սենց անելը չենք կարող, էլի, այսինքն մենք ընդհանրապես ոնց որ գրում ավելացնում ենք ինչ որ x delta հերոսին, բայց ինքը տակից դա չի օգտագործում, this x delta-ն չի օգտագործում, ինքը օգտագործում է հենց այս x delta-ն։ Հետևաբար տենց չի լինի։ Նայեք ինչ ենք անում։ Ուզում ես աճ գնաս, ոնց որ մեքենան է ասում, հա, ուզում ես աճ գնաս, դու մի խորացի, ոնց որ անիվները փորձի ձեռքով ինչ որ պտտացնել, մի հատ ղեկ կա, ուզում ես աճ գնաս, աճ պտտացու, ձախ գնաս, ձախ պտտացու, չէ՞, մեքենան տենց է ասում, օքեյ, նույնը մենք կարող ենք ասենք հերոսի կողմից, ուզում ես աճ գնանք, x delta, y delta, mathem, գոշ չունես, նա ինչ ես անում, ստեղծում եք մի հատ function, կոչվում է go right, գնա աճ, որը հղում է մի հատ ֆունկցիայի, որը պետք է նենց անի, որպեսի մեր հերոսը գնա աճ։ Այ հիմա ներքից ինքը թող որոշի ինչ մաթեմա պետք։ Դե մենք պետք է նենց անել, որպեսի x delta լինի
ասենք թե 1 ձախ ես ուզում գնաս no problem մի հատ է ֆունկցիա տամ this dot go left ձախ եւ ուրեմն իր մարմինը թողնի x delta թող լինի -1 հա ուզում ես stop տա էլ չշարժվի խնդիր չկա հեսա հեսա ինչ ինչ x delta ինչ բան հեսա ասեմ ուրեմն stop թող լինի մի հատ ֆունկցիա Որը թող ուրեմն ասենք x delta թող լինի 0։ Հիմա ստեղ որպեսի օգտագործենք իրան, ընդամենը ասում ենք հերոս։ Գնա աջ, go right։ Ստեղ ասում ենք հերոս ջան, go left, գնա ձախ։ Ստեղ ասում ենք հերոս ջան, stop։ Այսինքն հիմա հերոսի հետ շփումը դրսից շատ ավելի պարզ է, երբ որ մենք ունենք հերոս օբջեկտը, մենք ընդհանրապես կանչում ենք ֆունկցիաներ եւ ինքը արդեն բոլոր գործողությունները նկարելը, աճ գնալը, ձախ գնալը եւ այլն անում է։ Ոնց է անում, ինչ փոփոխականներ է օգտագործում, ինքը օգտագործում է x delta, թե այս փոփոխականի անունը լինում է x speed, թե yes-ի մինչ, թե hopper, թե carry, թե ինչ։ Այլևս մեզ չի հետ աշխտում, մենք ունենք մի հատ օբջեկտ եւ իր հետ շփվում ենք։ Ամբողջ լոգիկան եւ ամբողջ ինֆորմացիան, որը իրան պետք է, որպեսզի ինքը իր գործը անի, փաթեթավորված է իր մեջ։ Նույն ձեւի, ոնց որ այդ ամբողջ համակարգը մեքենայի փաթեթավորված է այն մեքենային դիմացի այն մի հատ բլոկի մեջ ու փակած է մեզնից։ Մեզ դրված է ընդհանրապես մի հատ ղեկ, մի քանի pedal ու մի քանի ուրիշ ինչ-որ բաներ, չէ՞։ Դա ավելի պարզ է մեզ համար, որպեսզի իր հետ շփվել եւ իհարկե չխանգարել ու համը չհանել ու ինչ որ բան չջարդել հանգարսակի։ Ահա encapsulation. Այսինքն encapsulation-ը object oriented programming-ում ունի շատ պարզ միտք, որ երբ որ մենք ստեղծում ենք օբջեկտներ, ինֆորմացիան մենք փակենք, փաթեթավորենք եւ ֆունկցիաները Եթե տրամադրենք ֆունկցիաներ որպես interface, որպես application programming interface, որպեսի շփվենք դասից ծրագրավորողները շփվեն մեր օբյեկտի հետ, շփվեն շատ պարզ, այդ ֆունկցիաները պետք է լինեն շատ պարզ, որպեսի հեշտ շփվեն։ Լավ կլինի անունները այդ ֆունկցիաների լինեն ակնհայտ, որպեսի հենց անունը ասի, ամիջապես անունը կարդալով պարզ լինի իր դերը ինչ է։ Որպեսի դրսից ծրագրավորողները շփվեն մեր օբյեկտների հետ, մեր օբյեկտի լոգիկան լինի փաթեթավորված իր մեջ եւ ամբողջ data-ն փաթեթավորված լինի իր մեջ։ Այդքան բան։ Պարզ է, չէ՞։ Այդ էլ encapsulation։ Հույսով ես քանը պարզ էր, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ։